ամեկ պլյուսի եթերում հարցերց պահանջի հերթական թողարկումն է։ Հանրային լրագրության ակումբի նախաձեռնությամբ և բաց հասարակության հիմնադրամներ Հայաստան կազմակերպության աջակցությամբ։ Այսօրվա իմ զրուցակիցը արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանն է։ Բարև ձեզ, պարոն Անդրեասյան, շնորհակալ եմ հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հարցազրույցը ուզում եմ սկսել հարցերից, որոնք նախորդ ազգային ժողով կառավարություն հարցուպատասխանի ժամանակ ձեզ ուղեցին ընդդիմադիրները։ Մեկը մասնավորապես իմ կարծիքով տարընթերցումների տեղիք է տվել մամուլում, խոսքը վերաբերում է միջազգային պայմանագրերը խորհրդարանում ներկայացնելու և հետո հանրաքվեի դնելու հավանականության հնարավորության մասին։ Հիշեցնեմ ուղղակի, որ սա ըստ Աղբան Վարդանյանի հարցի, հա՞, ենթադրենք, թե տեսականորեն խաղաղության բանակցության բանակցությունները արդեն պայմանագրի տեսք ունեն, փաստաթուղթ են և եկել են խորհրդարան։ Դուք ասացիք, որ մենք որևէ տարբերակ չունենք ըստ օրենսդրության միջազգային պայմանագիրը հանրաքվեի դնելու, ճիշտ եմ ասում։ Միակ բանը, որ ուզում եմ այդտեղ ասել, որ ենթատեքստը և խոսակցությունը բացառապես վերաբերում էր այս վերջին շրջանի 5 կետերին, Ադրբեջանի առաջարկված և այն խաղաղության պայմանագրի կոնտեքստին, որի մասին ես ասացի, որ չկա նման պահանջ, եթե Հայաստանի սահմանների կամ Հայաստանի սուվերենության հետ կապված որևէ պայմանագիր որևէ տեղ չի քննարկվում, և միայն այդ տեսակ պայմանագրի դեպքում կարող է քննարկվել հանրաքվեի հարց, բայց աստված մի արասցե, մենք նույնիսկ կարիք ունենանք այդ տեսակի հանրաքվեի, և ես դրա համար եմ ասում, եկեք չքննարկենք նույնիսկ դա, և իմ պատասխանը հետևյալն էր. Այն օրակարգը, այն համատեքստը, որում պարոն Վարդանյանը հարցնում էր Արարատ Միրզոյանին, որևէ հանրաքվե նախատեսված չէ, և այդ տեսակ պայմանագրերի համաձայնագրերի համար հուսամ այդ խաղաղության համաձայնագիրը կլինի, որևէ հանրաքվեի կարիք չի լինի, եթե աստված մի արասցե, որևէ մեկը սկսի փորձել օրակարգ բերել այնպիսի հարցեր, ինչի մասին ես խոսեցի, չեմ ուզում նույնիսկ կրկնել, որպիսի մենք դրա մասին չխոսենք։ Այնուամենայնիվ ես օրենսդրական կարգավորման մասին եմ ուզում ճշտել, պարոն Անդրեասյան։ Միջպետական պայմանագրերը հանրաքվեի դնելու տարբերակ մեր օրենսդրությունը չի տալիս։ Չի տալիս բացառությամբ այնպիսի վատ երևույթների, որոնց մասին ես չեմ ուզում խոսենք։ Այսինքն այն համատեքստում այդ վատ երևույթների դեպքում հանրաքվե հնարավոր է։ Այո, բայց խոսքը համատեքստը այլ էր, և նորից եմ ասում, եկեք չվերածենք որևէ խոսակցություն Օվերտոնի պատուհանների և սկսենք այնպիսի խոսակցություններ, որոնք ճիշտ չեն։ Շարունակեմ հաջորդ հարցը, որը դարձյալ ընդդիմադիր պատգամավորներից էր, այս անգամ Հայկ Մամիրյանյանից պատիվ ունեմին։ Այս էլի շատ չեմ ուզում մանրամասն անդրադառնալ պատգամավորի հարցին, բայց խոսքը ձեր պատասխանից ավելի ճիշտ պարզ դարձավ, որ դուք Վենետիկի հանձնաժողով ուղարկել եք նախագիծ, որը վերաբերում է քաղ բանտարկյալներ դատած կամ, հա, այսպես ասեմ, դատավորներին ինչ-որ կերպ դատավորներին է վերաբերում։ Ես պիտի խնդրեմ, որ դուք ասեք, թե ինչ նախագիծ է սա, որ փուլում է սա, ինչ ակնկալել, ինչ ենք ունենալու արդյունքում։ Տեսեք, մենք առաջարկեցինք Վենետիկի հանձնաժողովին մի նախագիծ, որտեղ մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումներով, երբ որ Հայաստանը գնում և պարտվում է այնտեղ, և հետո մենք տեսնում ենք, որ դատավորները կոնկրետ սխալներ են թույլ տվել, ընդ որում ակնհայտ է դառնում, որ դրանք դիտավորյալ սխալներ են, որպեսզի այդպիսի դատավորները համակարգից դուրս մղվեն, մեր առաջարկը այնպեսին էր, որ դա արվեր իրենց անհամատեղելի ճանաչել դատավորի կարգավիճակի հետ, այդպիսի հնարավորություն, սահմանություն, օրենսդրությունը տալիս էր։ Հիմա Վենետիկի հանձնաժողովն ասեց, որ դուք ունեք կարգապահական վարույթների համակարգ, կարող եք անել կարգապահական վարույթներով, և մենք ընդունեցինք Վենետիկի հանձնաժողովի առաջարկ և լրամշակել ենք, և անհամատեղելիության պահանջի փոխարեն, այսինքն անհամատեղելիության համակարգի մեխանիզմը կիրառելու փոխարեն, մենք հիմա կիրառել ենք կարգապահական վարույթներ, ինչ որ հիմա էլ կա։ Հիմա տեսեք ինչն է այստեղ հետաքրքիրը, որ 2020 թվականից հետո արդեն իսկ գործում է այն նախագիծը, այն կարգավորումը, որը որ մենք տարել էինք Վենետիկ։ Մենք հիմա հետադարձությունն ենք առաջարկել և 15 տարի հետ են գնացել։ Այստեղ շարկումներ կան, որ Վենետիկը մերժեց հետադարձությունը և այլն, Վենետիկի հանձնաժողովը ընդհանրապես հետադարձության հետ կապված միշտ ունի վերապահումներ։
Բայց դա հատկապես վերաբերում է քրեական օրենսդրության խնդիրներին եւ ընդհանրապես այն դեպքերում, երբ որ կա որոշակիության անհանգստություն, այսինքն մարդի սկզբանե գիտեր, որ պետք է այսպիսի լավ պայմաններ ունենա, երբ իր կյանքում վատթարանում են պայմանները, ինքը պետք է այլևս չկրի ինչ որ պատասխանատվություն կամ չունենա վատթարացնող նորմեր, որոնք չի իմացել այն ժամանակ, երբ եղել է։ Բայց դա բացարձակ պահանջ չէ եւ դրա համար Վենետիկի հանձնաժողովը ասել էր, որ դուք այն հանդերձ կարող եք այդ հետադարձությունը տալ, բայց պետք է մտածեք, որ միեդում դա կարող է խնդիրներ առաջացնել ապագայում, հենց դատավորին հանելու այդ գործընթացը, այսինքն դատավորը կարող է գնալ միեդ, եւ դրա համար դուք պետք է հաշվի առնեք որոշ հանգամանքներ, կոնկրետ սկզբունքեր նշել այդ հանրային գերակշա, այդ կարևորությունը խնդրի, եւ այս դեպքում մենք ելի լրամշակել ենք նախագծում որոշակի բառամթերք ենք ավելացրել, որը տալիս է այդ ամբողջ ընկալումը, ինչ որ Վենետիկի հանձնաժողովը ասել էր, եւ հիմա մենք դրել ենք շրջանառության մեջ լրամշակված նախագիծը։ Այսինքն սա աշխատանքային process է, մենք գիտենք ի սկզբանե, որ կան դժվար հարցեր այստեղ, բայց ես նաև ամեն քաղաքացու եմ այս հարցը տալիս, նաև ազգային ժողովի падգամավորներին է այդ հարցը ռետորական հնչեցնում, արդյոք մենք ուզում ենք, որպիսի քաղ բանտարկյալ դատաս դատավորներ, ընդ որում քաղ բանտարկյալ ոչ թե մեր կուսակցության, մեր իշխանության կամ ձեր կուսակցության կամ ձեր իշխանության կողմից որոշված, այլ միեդի ձևակերպումներով քաղ բանտարկյալ դատած։ Պարոն Անդրեասյան, խոսքը 2008-ի դեպքերով դատված չի։ Ոչ միայն, դա վերաբերում է 15 տարի եկեք հետ գնա, դա վերաբերում է բոլորին, այդ ընթացքում ինչի միայն իրենց են դատել քաղբանտարկյալներ, ցանկացած դեպքում, երբ միեդը որոշում, եւ միայն քաղբանտարկյալներ չեն, այստեղ կարող է լինել նաեւ հյուսիսային Պողոտայի հարցով դատավճիռները, որոնք այսպես ཐակվում էին եւ այնտեղ կոպիտ խախտումները ճանաչել մի շարք գործերով մարդու իրավունքների եվրոպական դատարանը։ Մեր խնդիրը հետևյալն է. մեծ անարդարություն թույլ տված դատավորին դուրս մղել համակարգից։ Հիմա մենք ինչ պետք է անենք, իմանալով, որ այն է միեդի մակարդակով, մենք հասկանում ենք, չէ՞, որ միեդը այս պահին մեր համար ամենահեղինակավոր դատարանն է։ Ուզում եմ ճշտել, եթե միեդը ունի վճիռ, հետևաբար դա այդ դատվածը արդեն քաղբանտարկյալն է համարվում։ Չէ, լինում է, որ միեդը հենց եղել են Հայաստանի դեպքում, որ միեդը իր վճիռով է համարել, որ այդ մարդը քաղբանտարկյալ է։ Այսինքն այդ դատավորը, որը դատել է քաղբանտարկյալ, ինքը կոնկրետ շատ վատ բան է արել։ Մենք ուզում ենք ինքը դուրս գա համակարգից։ Մենք կարգություն չեմ արել, անկեղծ եմ ասում։ Ես մենք նաև, երբ որ օրենքը կը մենք հիմա ուսումնասիրում ենք, օրինակ 2020-ից հետո ինչ որ կատարվում է, որտեվ դրա օրենսդրությունը արդեն արկա է, ինչ որ մենք ուզում ենք անել, ընդհանրեն ուզում ենք այդ 20 թվականի օրենսդրությունը 15 տարի հետ տալ։ Հիմա 20-ից հետո մենք ուսումնասիրում ենք եւ արդեն 1-2 գործեր փորձելու ենք տանել բարձրագույն դատական խորհուրդ։ Երբ որ օրենքը կմտնի ուժի մեջ, մենք ուսումնասիրենք 20 թվականից միջև ինչքան մեզ օրենքը թույլ կտա, նոր մենք կկարողանանք թվեր ասել։ Հիմա մինչև 20-ից հետոին անդրադառնալը, 20-ից առաջին եմ ուզում անդրադառնալ։ Երբ որ ես նախագծի մասին խոսվեց, զուգահեռաբար խոսվեց նաև այն մասին, որ ուզում եք դատել հատկապես նրանց, ովքեր դատել են այսօրվա իշխանության մեջ դերակատարում ունեցող դեմքերի։ Նիկոլ Փաշինյանը 2008-ի հանգամանքներով պայմանավորված դատվել։ Հիմա ուզում եք դատել նրանց, ովքեր նախկինների ժամանակ դատել են այսօրվա իշխանությունների։ Իսկ դուք չեք ուզում։ Ես ուզում եմ հասկանալ նպատակը սա է։ Իսկ ո՞մի քաղաք, չէ, ձեր նպատակը ո՞րն է։ Իմ նույնն է, ինչ որ իմ նպատակը։ Եթե կապ չունի, դատել է Հայկ Մամիջանյանին, թե Կարեն Անդրեասյանին, թե որևէ այլ պաշտոնյայի կամ մարդու, բայց դատել է կոպի դիտավորյալ խախտելով օրենքը, եւ դա հասել է միեդ, միեդի պես բարձրացյանը դա ֆիքսել է, ընդ որում հստակ է ֆիքսել, որ կոնկրետ ոչ թե դա օրենսդրության խնդիր է, դա այլ խնդիր է, կոնկրետ դատավորի արված կոպտագույն սխալ է։ Մենք ուզում ենք, որ այդ դատավորը դատի նաև ձեզ, Մարիամ Բարսեղյանին, ես կարծում եմ, որ ոչ մեկ դա չի ուզում, կամ ես նշեցի բոլորիս։ Ես հասկանում եմ, որ կան ընկերներ, կան նախկին ընկերներ, կան ներկա ընկերներ։ Ես հասկանում եմ, որ այդ մարդիկ իրենց հետ հարաբերություններ ունեն։ Ես հասկանում եմ, որ նաև կան միգուցե падգամավորներ, որոնք անհանգստանում են այն դատավորների համար, որ դատել են օրինակ իրենց քաղաքական մրցակիցներին, եւ հիմա իրենք չեն ուզում, որ այդ դատավորը դուրս մղվի համակարգից, բայց եկեք չշահարկենք այն, ինչ ակնհայտ է։ Միեդով դատած, կներեք ավարտեմ, միեդով, միեդի հիմքերով
բացահայտված կոպիտ խախտումը դատավորի կողմից պիտի հիմք լինի, որպեսզի դատավորը այլևս չաշխատի։ Այսօր դրա շուրջ կա կոնսենսուս, 20 թվականից հետո մեր իշխանությունը ընդունել է, որևէ մեկը դրա դեմ չի առարկել, մենք ուզում ենք հետ գնանք ժամանակի մեջ, և սա այն դեպքերից է բացառիկ հանրային հատուկ գերակա շահով, որ կարելի է այո նաև հետադարձություն կիրառել։ Իմ կարծիքն է սա, և Վենետիկը մտավախություններ, մտահոգություններ արտահայտել է, բայց ամբողջությամբ չի մերժել այդ հնարավորությունը։ Լավ, այսօրվա անդիմությունն էլ է հայտարարում, որ իր որոշ գործիչներ քաղմանտարկյալներ են, և նրանք, ովքեր ընդդիմությունը ներկայացնում են, ում ընդդիմությունը ներկայացնում է որպես քաղմանտարկյալ, մենք տեսնում ենք, որ դատարանները ի վերջո չեն կարողանում մինչև վերջ դատել։ Նույնը Արուշան Արուշանյանը ազատ արձակվեց, էլի դեպքեր, կան այդպիսի դեպքեր, որոնք սկզբում փակում են, հետո ազատ են արձակում, տպավորություն է, որ չեն կարողանում ի վերջո հասնել, ինչ-որ դատել, դատավճիր չեն կարողանում կայացնել։ Հիմա նախ ուզում եմ հասկանալ, երբ որ մարդիկ տպավորություն է, որ հան իրավի ժամանակ են անցկացնում անազատության մեջ, սա ինչ-որ կեր պետք է համապատասխան վերաբերմունքի արժանանա։ Եվ երկրորդը, այդ քաղբանտարկյալներ, ասենք Արուշան Արուշանյան, Արթուր Սարգսյան, չգիտեմ, էլի… Դուք որոշել եք, որ իրենք քաղբանտարկյալներ են։ Ես ասում եմ ընդդիմությունն է, այդպես ասում պարոն Անդրեասյան։ Ուզում եմ հասկանալ նախ ձեր վերաբերմունքը, երբ որ մարդկանց անազատության մեջ են պահում, հետո ազատ են արձակում, ու տպավորությունը, որ այդ մարդիկ հանիրավի էին անազատության մեջ։ Նախ տպավորություններով իրավաբանության մեջ եկեք չխոսենք, քաղաքական շարգումներով առավել ևս։ Ցանկացած մարդ, ով անարդարացիորեն, կլինի դա մեր քաղաքական ընդդիմախոսը, թե կլինի մեր քաղաքական գործընկերն ու համակիրը, կհայտնվի ապօրինաբար անազատության մեջ, պետք է կարողանա ստանալ արժանի փոխհատուցում, և այո, կարող է մինչև մի հետ գնալ, և նաև հենց մեր իշխանության կողմից 2020 թվականին ընդունված օրենքը իրեն կօգնի, որպիսի ապագայում հենց այն դատավորը, որը մի հետի որոշմամբ կճանաչի, որ նա քաղբանտարկյալ է դատել, այդ դատավորը նույնպես դուրս մղվի, եթե ավելի կոպիտ բառ չօգտագործեմ դատական համակարգից։ Այնպես որ ես կողմնակիցն եմ, որ ցանկացած մարդ, ով ապօրինի զրկվել է ազատությունից, ստանա և փոխհատուցում, և բացի դրանից բոլոր նման ապօրինի վճիռներ կատարած դատավորները, դատախազները, քննիչները, ցանկացած ով զրկել է մարդուն ազատությունից ապօրինաբար, պատժվի, իսկ պետությունն էլ դրա համար վճարի փոխհատուցում։ Ես սրա կողմնակիցն եմ, և ինձ համար բոլոր այդ մնացած քաղաքական շարգումները չկան։ Միևնույն ժամանակ մի բան պետք է ասել, որ այն, որ մարդը զբաղվում է քաղաքականությամբ և իր դեմ կա քրեական գործ, նրան ավտոմատ չի դարձնում քաղբանտարկյալ։ Իմիջիալոց նորաձև է դարձել, կան մարդիկ, ովքեր օրինակ իրենց կապերով իմանում են, ես հիմա ոչ մեկի մասին կոնկրետ չեմ ասում, բայց հաստատ դուք էլ լսած կլնեք, հենց իմանում են, որ ասենք իրենց պետական կամ անձնական կյանքում իրենք ինչ-որ ապօրինություն են գործել ու արդեն սկսել է քրեական գործ, մեկ էլ սկսում են այդպես ակտիվ կուսակցական քաղաքական հայտարություններ, որ մտնեն քաղբանտարկյալի կաշվի տակ։ Այս երևույթին էլ ենք մենք ծանոթ։ Արոն Անդրեասյան, ուղղակի ուզում եմ արձանագրենք, որ նախկին իշխանություններն էլ, երբ որ մարդիկ ազատազրկվածները խոսում էին իրենց քաղբանտարկյալ լինելու մասին, ճիշտ նույն տեքստն էին ասում, որ քաղբանտարկյալը դեռ չի նշանակում բանտարկված լինել։ Ճիշտ նույնը չէին ասում, ճիշտ նույնը չէին ասում, ուրիշ բան էին ասում, ասում էին, եթե կա դատարանի որոշում, ուրեմն քաղբանտարկյալ չի։ Ես շատ լավ հիշում եմ, ոնց էր այն ժամանակ քաղբանտարկյալների հարցը քննարկվում, բայց ես ուրիշ բան եմ ուզում այստեղ ասել։ Այո, ընդհանրապես աշխարհում, եթե կա դատարանի որոշում, ապա մարդը քաղբանտարկյալ չէ, որովհետև դատարան այնպիսինն է, որ եթե որոշում է կայացրել, ընդ որում 3 ատյանով անցել է ու 3-ով էլ որոշումը պահպանվել է, գոնե լավ մի ատյանում, եթե ապօրինություն լիներ, մյուսում կշտկվեր, իսկ մեր երկրում տասնամյակներ շարունակ բոլոր ատյանները, սկսած քնչական մարմիններից, դատախազությունից, ոստիկանությունից, ԱԱՑ-ից և բոլոր դատական ատյաններից միաբերան անում էին նույն գործողությունը։ Թույլ տվեք այս միտքս ավարտեմ։ Մեր իշխանության բազմաթիվ սխալների, բազմաթիվ թերացումների, բազմաթիվ բացթողումների կողքին կա մի մեծ երջանկություն, որ արդեն իսկ այս իշխանությունը բերել է, գիտեք ինչն է, այդ որ դիրիժորի փայտիկով բոլոր մարմինները, ինչպես ես նշեցի,
մարդուն չեն վերածում քաղ բանտարկյալի։ Նույնիսկ եթե ինչ որ մի օղակ, բացատրեմ։ Նույնիսկ եթե պատկերացնենք մի օղակ, հիմա չեմ ուզում նշեմ, որ հատուկ չստացվի թիրախավորում եմ, ենթադրենք ինչ որ քնչական մարմին, ինչ որ մի սխալ գործողություն է անում, դատախազությունը սկսում է կռիվ տալ եւ իրար հետ սկսում է բանավեճ եւ մերժվում են շատ դեպքեր դատախազություն։ Եթե դա ասենք, ենթադրենք դատախազությունն է սխալ բան անում, դու տեսնում ես, որ առաջին ատյանի դատարանն է կոտրում, կամ վերաքննիչն է կոտրում առաջին ատյանի դատարանի սխալը, այսինքն այս համակարգը վերակենթանանում է։ Ես անընդհատ եմ ասել, ներողություն պարոն Անդրեասյան, ուզում եմ ուղղակի հարցնել, բայց այնուամենայնիվ լինում են դեպքեր, որ բոլորը շատ սինխրոն են գործում։ Ես նման դեպք գոնե վերջին դատավոր Բախշյանի դեպքը, դեռ մենք ընդհանրապես մի քանի ատյանի մասին ենք խոսում, դատավոր Բախշյանի դեպքը, ուրեմն նույնիսկ ամենա ոչ սինխրոն գործող Միացյալ Նահանգներում կլինի, թե ասենք եվրոպական ձեր ամենավստահելի համակարգը որն է, այդ երկրի համակարգում լինում են դեպքեր, որ այո, ի վերջո մարդը դատապարտվում է, դա չի նշանակում, որ ինչ որ մեկից սինխրոն բոլորով քաղ բանտարկյալ դարձրին, դա կարող է լինել նաև այնպես, որ իսկապես մարդը սխալ գործել է։ Հիմա դուք ինձ մի բերեք դատավորի կոնկրետ դեպքի, որովհետև ես շատ կոնկրետ եմ, պարոն Անդրեասյան, ես շատ կոնկրետ ասում եմ, ինչու է դեպքում է դատավորը, ես ձեզ կոնկրետ ասում եմ, ինչու է դեպքում է դատավորը, ես չեմ, թողեք ասեմ, ուրեմն կոնկրետ գործերով բազմից եմ ասել։ Հիմա եթե սկսեմ պաշտպանել մեղադրանքը այդ դատավորի դեմ, ես կգործեմ ապօրինություն, կստացվի գործադիրը ուզում է ճնշել հիմա ինձ լսող իրավապահներին կամ դատարաններին, որ դատավոր Բախշյանի հանդեպ կայացվի ինչ որ հատուկ վճիռ։ Ես ինձ թույլ չեմ տա խոսել կոնկրետ գործով, բայց ես ուրիշ բան կարող եմ ասել։ Այսինքն ուզում եք ասել, որ այս դեպքում չի եղել, հա, այս սինխրոնությունը։ Ես ուզում եմ ասել, որ տասնյակ, հարյուրավոր դեպքեր, ընդ որում մեր քաղաքացիներ հենց իմջալոց շատ հաճախ դրանից էլ բողոքում են, որոշ քաղաքացիներ ասում են, որ չգիտեմ, այսինչ գործը տարակ դատարան կրվեցիք, չհասակ, որ մարդը նստի եւ այլն, բազմաթիվ, նույնիսկ հարյուրների են հասնում այդ գործերը, որ համակարգը սինխրոնացված չի գործվում, մի կոնկրետ թիրախից չի գործում, անընդհատ տեղի ունենում զսպումների ու հակակշիռների աշխատանք այս ամբողջ իրավապահ համակարգում, ընդ որում ինչ չի, որ արդյունքը արդար է։ Հաճախ լինում է, որ երբ դու նայում ես որպես քաղաքացի, մտածում ես այս կոնկրետ դեպքում ճիշտ հակառակը պետք է լիներ, բայց ես նորից ես սկսեցի այս ամբողջը խոսել, վերջին միտքն եմ ասել, բայց ընդունենք, թե Բախշյանի դեպքը բացառություն էր, բայց բացառությունը հենց նրա համար է, որպեսզի մասնավոր դեպք, որպես դիտարկվի։ Դուք մի բան հասկանում եք, համարում եք, դուք Բախշյանի փաստաբանն եք։ Ամենևին, ես Բախշյանի մեղադրողն եմ։ Չէ, ես ուզում եմ ուղղակի հասկանալ, որ ես ինչ ասեմ։ Դուք բացառում եք, որ այս դեպքում այն, որ ասում եք, սա մենք են իրավիճակում ենք, շնորհիվ այս իշխանության այնպիսի վիճակ ունենք, որ բոլոր մարմինները։ Դուք հիմա վերցրեք մեկ գործ, ընդ որում դուք կարող եք երթվել, որ նա անմեղ է լիարժեք։ Պարոն Անդրեասյան, դուք ընդունում եք, որ ստացվեց այնպես, որ բոլոր մարմինները։ Չէ, չի ստացվել այդպես, նախ դեռ չի մտել օրինական ուժի մեջ վճիռ, դեռ պետք է լինի գործի քննություն, դեռ այդ մարդը կարող է 3 ատյաներում ազատ արձակվել եւ 10-20 չափածուցվի իր մեղքը եւ նա ազատ արձակվի։ Բայց դուք հիմա փորձում եք մի գործի շրջանակներում վերածել, այսպես մի համակարգային ընդհանրացում անել, հապճեպ ընդհանրացում անել, սա հատուկ տրամաբանական մեղք է, որի մեջ ես ձեզ մեղադրում եմ, եւ փորձում եք մեկ օրինակի վրա վարկաբեկել այն լավը, որը կա։ Ինչն է այդ լավը, ես չեմ ասում, որ մեր դատական համակարգը իդեալական է կամ արդարությունը մեզ մոտ վերականգնված է, ես ասում եմ, որ մի դիրիժորությամբ իրականացվող այդ քաղ բանտարկյալներ բուծող իրավապահ համակարգը կոտրված է, փշրված է, եւ նույնիսկ եթե դուք 3 դեպք բերեք ոչ թե 1 դեպք, իմ ասածը դրանից չի հերքվի։ Այլ հարց է, որ համակարգը շտկման կարիք ունի, որտեղ այդ փշրված համակարգը դեռ արդարադատություն լիարժեք չի տալիս մարդկանց, սա այլ խնդիր է։ Ես ուզում եմ ուղղակի ավելի պարզեցնենք, ասել մի դիրիժորություն կամ ասել, որ այդ մի դիրիժորի փայտիկը չի գործում, խոսքը այն մասին է, որ վարչապետի կողմից պատվերներ չեն իջեցվում, սա է նշանակում, որ մի դիրիժորը ոչ միայն դա է նշանակում, ոչ միայն դա է նշանակում, ախր նորից համակարգային խնդիրը չեք ուզում տեսնել։ Պարոն Անդրեասյան, այսինքն մեզ մոտ համակարգը, ես ձեր ասած ուզածը չեմ պատասխանում, պարոն Անդրեասյան, արդարադատության համակարգը կայացել է այնքան, հա, դա է նշանակում։ Չէ, դուք ինչի եք փորձում, ես նորից եմ ասում, արդարադատության համակարգը վատ համակարգը, արատավոր, պղծված համակարգը փշրվել է, լավ համակարգը դեռ չի հասցրել կայանալ լիարժեք ձևով։
Մենք հիմա շատ խաչմերուկային, անցումային, ծանրագույն շրջանում ենք։ Երբ որ, այո, այդ հրեշավոր համակարգը կոտրվել է, բայց նորը այն ինչ որ մենք ենք երազում, ցանկանում չի կայացել, բայց այդ կոտրվածքը արդեն որոշակի դրական արդյունքներ ունի։ Դրա շնորհիվ է, որ լավ, եթե դու չես գտնում արդարություն մի ազյանում, մյուս ազյանում, գոնե գտնում ես համանդրականում, չես գտնում համանդրականում, գտնում ես առաջին ազյանի դատարանում, այսինքն համակարգը մարդու տեսանկյունից գոնե հույս եւ շունչ է ստացել։ Արոն Անդրեասյան, հիմա ես ուզում եմ խոսել մի հարցի մասին, դու գուցե ասեք, որ սա ամիջապես ձեր լիազորությունների տիրույթում չի, այնուամենայնիվ առնչվում է միանշանակ։ Ասացիք, որ մարմինները առանցին գործում են, այլևս կայացած են, ու հիմա որպես ձեր ասացիք, օրինակ, ուզում եմ հիշել այդ համակարգչային մակագրման բանալիների պատմությունը։ Դատախազությունը որպես առանձին մարմին ասում է, բանալիները արդեն վերադարձվել են դեպարտամենտ։ ԲԴԽ-ն ասում է որպես առանձին մարմին, որ բանալիները չեն վերադարձվել։ Հիմա մենք ուզում ենք հասկանալ, դուք գիտեք այդ բանալիները որտեղ են ի վերջո։ Այդ հարցը լավ էլ ասեցիք, պետք է տակ բարձրագույն դատական խորհրդի։ Իրենք ասում են չեն վերադարձվել։ Եվ վերջին գոնե ին հասած տեղեկությունները բանալիները հասել են եւ համակարգը վերակենդանանում է։ Այսինքն վերադարձվել է, այո, գոնե իմ տեղեկությունով այդ համակարգման համակարգը կիրառվում է, բայց հիմա ես կարող եմ այստեղ խոսել, այդ համակարգը, որի մասին ես ունեմ իմ վերապահումները, կարող է այնտեղ խափանվել։ Հիմա կստացվի մի ժամ առաջ մի բան ասեցի, որ աշխատում է, երկու ժամ հետո կսարքեմ, որ շահարկեն, որ նախարարը ճիշտը չասեց, բայց որպիսի ես իմ հասած տեղեկությունը, ես մենք չենք վերահսկում ոչ դատական դեպարտամենտին, ոչ ԲԴԽ-ին, ոչ իրենց այդ համակարգը, ընդհանրապես ձերպես միասին փորձում ենք հետևել ու հասկանալ, որովհետև մենք որպես նախարարություն պատասխանատու ենք մեզ գում, որպիսի դատական համակարգը համալրվի անհրաժեշտ տեխնիկայով, թվայնացվի, մենք հիմա լուրջ աշխատանքներ ենք տանում այդ ուղղություններով։ Եվ հիմա մենք սպասում ենք, որպեսզի տեսնենք, լիարժեք վերականգնվել է համակարգը թե ոչ, եւ եթե դուք ուզում եք հենց հիմա հասկանալ ինչ է, պետք է հրավիրեք բարձրագույն դատական խորհրդից կամ դատական դեպարտամենտից մարդու, որ ասի հենց այսօրվա ամսաթվով ինչ չափով եւ ինչ որակով է կիրառվում այդ համակարգը։ Այնուամենայնիվ, էլի զուտ ձեր կարծիքը, գուցե ոչ որպես նախարար, այլ որպես ոլորտում մեկը, որ հետևում է գործողություն գործընթացներին, ինչու է դեպքում ԲԴԽ-ն ասում, որ չի վերադարձվել։ Շահը որն է։ Ես չեմ կարծում, որ այստեղ իրենք ինչ որ անցումային փուլ էր, մի մարմինը փոխանցել էր, մյուսը չէր ստացել, կարող է լինի միս մենեջմենթ, այսպես ասած կազմակերպչական ինչ որ խնդիրներ, էլի մենք իրականում կներեք։ Դա ձեր վերապահումները, որ ասացիք ունեք այս համակարգի հետ, այս վերապահումների մասին խոսենք։ Մենք փոքր բանի մասին ենք խոսում, շատ հաճախ կենտրոնանում ենք, ասենք, չեմ, հնգորիա վատ ինչ որ մի երևույթի, որ միտեղի դուս է գալիս, մյուս տեղը չի հասնում, բայց մոռանում ենք ավելի գլոբալը։ Եկեք մի հատ հիշենք այս համակարգի խնդիրը որն էր։ Այդ որ իբր բաներ, համակարգչային համակարգ էր, այսինքն ձեռքով չէր մակագրումը։ Արդյոք օրինակ միջամտություն կարողանում էին անել, ստեղծել էին ոչ ձեռքով մակագրման համակարգ, եւ իմ գոնե հասած որոշակի տեղեկություններով շատ է լավ հնարավոր էր լինում այդ համակարգին միջամտել, այսինքն ֆորմալ անունը կոչվում էր, որ համակարգչով է մակագրվում ավտոմատացված, իսկ իրականում որ պետք էր լինում, կարողանում էին նախկինում այդ միջամտել եւ կեղծիքներ թույլ տալ։ Այս տեսակի երևույթի դեմ հիմա մեր նախարարությունը պայքարում է հետևյալ ձևով։ Մենք հիմա փորձում ենք թվայնացնող այդ ընկերությունների, IT ընկերությունների հետ քննարկել եւ անել մի նոր մրցույթ եւ ստանալ մի նոր համակարգ, որին ոչ մեկ չկարողանա միջամտի։ Թող այս հին կիսա լավ կամ կիսա վատ աշխատող համակարգը թող օգտագործվի, սեր աստծո, եթե մարդկանց դա տալիս է գոնե փոքրինչ վստահություն դատական համակարգի հանդեպ, դա էլ է օգտակար։ Բայց մինչ դա տեղի ունենում, մենք փորձում ենք կատարելագործել այս եղած տխուր համակարգը։ Պարոն Անդրեասյան, ասացիք, այսինքն հնարավոր է այնուամենայնիվ ստեղծել մի համակարգ, որին որևէ միջամտություն, մարդկային գործոնը որևէ կերպ ազդել չի կարող։ Եվ ցանկացած միջամտություն, ոչ թե չլինի, միշտ էլ կա մարդը կարող է, չկա այս պահին գոնե իմ։ Բայց կան են դատավորները այդ դեպքում, որտեղ պետք է լինելու, չէ՞, համապատասխան մակարդումներ։ Այո, ամբողջ մեր երազանքը ի՞նչն է, որ մեր իշխանությունը լինի, թե հետո մեզից հետո այլ իշխանություն լինի, այլևս երբեք ոչ մեկ չկարողանա միջամտի այդ մակագրումներին, իսկ մակագրումը շատ կարևոր բան է դատավորի վրա ազդելու, դատավորների հետ այդ ներքին խաղեր կազմակերպելու համար,
համար սա ամենավտանգավոր երևույթն է։ Եվ ի՞նչ է մեր նպատակը։ Մենք ցանկանում ենք այնպիսի թվային համակարգ ստեղծենք, որ եթե միշտ լինելու է միջամտություն, բայց եթե լինի միջամտությունը, անմիջապես դրա ծանուցումը գա, այսինքն բռնվեն մարդիկ, ովքեր միջամտել են շատ ավելի շուտ։ Սա լուրջ աշխատանք է, թվայնացնողների հետ մենք հիմա լուրջ քննարկումների մեջ ենք, որ ստանանք այս նոր համակարգը։ Պարոն Անդրեասյան, արտարադատության նախարարության եւ ԲԴԽ-ի հարաբերությունների մասին եմ ուզում խոսենք։ Այդ հարաբերությունները, օրինակ ԲԴԽ-ն ասում է ճիշտ ձեր նման, որ սա նշանակում է, որ մենք շատ կայացած մարմին ենք, այն որ կառավարությունը իդեմս արտարադատության նախարարության մեզ քննադատում է, այն որ ընդդիմադիրները մեզ քննադատում են, նշանակում է ԲԴԽ-ն շատ կայացած կամ կայանալու ճանապարհին, ճիշտ ճանապարհին գտնվող մարմին է։ Դուք դժգոհ եք ԲԴԽ-ից։ Ես որոշել եմ այլևս իմ զգացողությունների եւ բանի մասին այդ կարծիքները մի քիչ զսպեմ ու չարտահայտեմ որոշակի ժամանակ։ Գիտեք, իմ պաշտոնավարման 1 տարին կլրանա սեպտեմբերին, իսկ այսպես ասում են, ճտեր աշնան են հաշվում։ Ես ինքս կփորձեմ ընդհանրական տեսնել իմ անցած 1 տարվա ճանապարհը, եթե իհարկե հասնեմ մինչեւ այդ 1 տարուն, եւ կմտածեմ, թե արդյոք օրինակ կարողացանք նույն բարձրագույն դատական խորհրդի օգնությամբ, որտեղ մենք չենք իրականում արդարություն վերականգնում այս երկրում, այս երկրի հիմնական արդարություն վերականգնողը բարձրագույն դատական խորհուրդն է։ Եվ ես բոլոր իմ քննադատություններով նախկինում, որ ունեցել եմ հենց նույն այդ մարմնի, ինչև նույնիսկ իմ պաշտոնավարումը, որ ունեցել եմ իմ բոլոր մտահոգությունները, ես հիմա կդնեմ մի կողմ միայն մի կարևոր այսպես ձեռբերում կասեմ։ Ես ուրախ եմ, որ բարձրագույն դատական խորհուրդը, այսպես ասած, իրեն պատասխանատու է զգում դատական համակարգի համար։ Ես ուրախ եմ, որ բարձրագույն դատական խորհուրդը վերցնում է իր ուսերին եւ արդեն չի փորձում գցել արտադատության նախարարի կամ որևէ այլ մարմնի վրա, ինչպես եղել է ժամանակին որոշ երևույթներ, եւ ասում է, որ այո, ես եմ դատական համակարգի արդարության երաշխավորը, եւ լավ է, որ իրենք դա ստանձնել են, ես էլ իմ համեստ ծառայությունն եմ բերում իրենց աշխատանքի մեջ, գործեր եմ տանում այնտեղ, իսկ այդ գործերը որքանով են արդար քննության ենթարկվում, ինչքանով է արդար ԲԴԽ-ն դատում դատավորներին, բոլորիդ աչքի առաջ է։ Ձեր ներկայացրած դիմումներից 8-ից 7-ը մերժվել է, չէ՞։ Շատերն են մերժվել։ Հիմա այս պահին վիճակագրություն չեմ հիշում, բայց այսպես ասեմ, 80% մերժվել է։ Բայց նայեք, այդտեղ եզրակացությունների հիմք է սա, կամ դուք եք սխալ ներկայացնում, կամ իրենք են սխալ։ Գիտեք, այսպես մի բան ասում է, իսկ ով է դատում դատավորներին։ Մեր սովորական ատյանի, այսպես ասած, առաջին, երկրորդ, երրորդ ատյանի դատավորներին դատում է ԲԴԽ-ն։ Իսկ ով է դատում ԲԴԽ-ին։ Պարոն Անդրեասյան, մեզ դատում է ԲԴԽ-ն։ Ձեր կարծիքով, ես նկատի չունեմ։ Ես ձեր մի լավ հարցին չեմ հասնում պատասխանեմ, դուք արդեն ես լավ հարցն եք տալիս։ Թույլ կտաք ես միտքս ավարտեմ։ ԲԴԽ-ին դատում է եւ որոշում է, ես էի սխալ դիմում տարել, դատավորներ ուժեղ, թե բան հասարակությունը։ Հասարակության մեջ էլ դուք։ Այդ ձեզ հրավիրում եմ բոլոր ԲԴԽ-ի նիստերին գալ նստել կամ միացնել ուղիղ եթերները, ինչպես դուք հաճախ նաև անում եք ձեր հատկապես լրատվամիջոցը, եւ թող ժողովուրդը լսի, ինչ է ասում արտադատության նախարարությունը, ինչ է ասում դատավորը եւ վերջում ինչ է որոշում ԲԴԽ-ն։ Պարոն Անդրեասյան, այնուամենայնիվ իմ հարցը տամ, ձեր կարծիքով ԲԴԽ-ն անկախ կառույց է, անկախ ձեր ասած դիրիժորությունից, հաստատ անկախ կառույց է, այսինքն անկախ է ընդդիմությունն էլ, նախկիններն էլ, հասարակական դատական, դուք ասացիք մեր ասած դիրիժորությունից, ես ասացի հաստատ անկախ է, այ մնացած թե ինչից է կախված բարձրագույն դատական խորհուրդը, ամենայն հարգանքով ձեր հարցի ու այդ հետաքրքրության նկատմամբ թույլ տվեք որոշ ժամանակ ես չպատասխանեմ, որովհետև արտադատության նախարարը իսկապես պիտի զերծ մնա, գնահատականներ տա այն մարմնին, որտեղ ինքը որպես կողմ գնում է որպես դատարան։ Ընդհանրապես նույն սկզբունքով ես կուզեի, որ օրինակ, չգիտեմ, դատավոր, դատախազ, դատավորի հանդեպ էս հարգանք ունենան, եթե ես նույնիսկ ժամանակին ինչ-որ սխալներ թույլ եմ տվել, եւ այս պահին իմ պաշտոնից ելնելով թույլ եմ տվել գնահատականներ տալ, մի քանի անգամ ասել եմ ներողություն եմ խնդրում։ Ես միայն ուզում եմ, որ շարունակեք դուք այս հարցերը տալ, որովհետև մինչև դուք հետաքրքրություն չունենաք, թե այդ արտադատության նախարարը այդ ինչքան սխալ դիմումներ է տանում, այդ ոնց է լինում, որ տանում է եւ պարտություն է կրում, այսպես ասած, դատական գործընթացում,
մեր երկրի դատական համակարգը չի առողջանա։ Դրա համար լավ է, որ դուք բարկանաք, մեզ քննադատեք, բայց նաև ուրախալի լինեք բարձրագույն դատական խորհրդի աշխատանքին։ Դուք ուզում եք վեթինգ իրականացնել, ԲԴԽ-ն խանգարում է ձեզ։ Ես նման բան չեմ ասի, ես կարող եմ ասել, որ ես ուզում եմ վեթինգ իրականացնել, մեր կառավարությունը ուզում է վեթինգ իրականացնել, ԲԴԽ-ն բազմիցս հայտարել է, որ իրենք էլ են ուզում վեթինգ իրականացնել, բայց գիտեք, բոլորիս հայտարարությունների հետևում են գործողություններ, ես իմ գործողությունների համար եմ պատասխանատու եւ ես իմ գործողությունները անում եմ հնարավորինս բարեխիղճ։ Պարոն Անդրեասյան, ես հիշում եմ տարիներ առաջ արդեն ուրիշ ոլորտ ենք ուզում անցնել, դուք ակտիվ ջատագովն էիք զրպարտության վիրավորանքի ապաքրեականացման։ Հիմա կառավարությունը, որտեղ դուք արդարադատության նախարար եք, դրական եզրակացություն տվեց ազգային ժողովի նախաձեռնությանը եւ այդ հոդվածները քրեականացվեցին նորից։ Ես ուզում եմ ձեր դիրքորոշումը հասկանալ։ Այն ժամանակ ճիշտ էր ապաքրեականացնելը, հիմա ճիշտ է քրեականացնելը։ Նախ պիտի ուղեմ, զրպարտությունը չի քրեականացվել, վիրավորանքն էլ չի քրեականացվել, ծանր վիրավորանքն է, դրանք տարբեր կատեգորիաներ են։ Երկրորդ բանը, որ ուզում եմ, այդքան որ լավ հիշեցիք, որ ես էի այն մարդով առաջարկեց ապաքրեականացում, պիտի հիշեք, թե ինչ էին իմ հետ անում լրագրողները։ Կհիշեք, կհիշեցնեք մեր հանդեսը։ Հիշում եմ, իհարկե, որպեսզի շարունակեմ, ինչ էին անում, Մարիամ ջան։ Չանդրադառնանք։ Այ ինչ էին անում, Մարիամ ջան։ Դե չի ինը, շատ լավ բաներ չէին ասում։ Այ կհիշեցնեք, որտեղ դուք պիտի որ լավ հիշեք, թե ինչ էին ինձ անում մեր հարգելի լրագրողները, լրատվամիջոցները, որ ես վեր էի կացել եւ ասում էի, որ զրպարտությունն ու վիրավորանքը չպետք է լինեն քրեական օրենսգրքում։ Ես առաջարկում եմ, որ դա պետք է լինի քաղաքացիական օրենսգրքում։ Լրատվամիջոցներն ու լրագրողական ամբողջ համայնքը ինձ դատապետում էր եւ ասում էր, որ սա մահակ է լինելու ազատ խոսքի վրա։ Ինչի էին ուզում լրագրողները, որ դա լիներ քրեական։ Ես դե հարց եք տվել, ուզում եք շատ քննացինք, պարոն Անդրեասյան։ Եթե ես ձեզ ձանձրացնում եմ պատասխան, դուք կարող եք հարցերը հնչեցնել, ես ուղղակի լռեմ ու գնամ։ Ես սպասում եմ ուղղակի ձեր այսօրվա ո՞նց եք դուք մեկնաբանում ասում։ Դուք ձեր հարցի մեջ մեղադրանք կար, ասում եք, այ գիտեք, նախկինում սենց էր, դուք հիմա սենց եք ու իբր ձեր ասացի մեջ կար, իբր ես իմ սկզբունքներից կարող եմ փոխել, որովհետեւ ես ձեզ պատասխանեմ ձեր հարցին, անցյալի եւ ներկայի։ Դուք ինձ պիտի թույլ տաք, որ ես դրա մասին պատասխանեմ։ Շնորհակալ եմ։ Ուրեմն, անցյալում ասեցի, պետք էր ապաքրեականացնել եւ հիմա եմ վստահ, հիմա էլ եմ վստահ, որ պետք է ապաքրեական լինի զրպարտությունը եւ վիրավորանքը։ Եվ դա շատ լավ դեր ունեցավ, մարդիկ որոշակի չափով սկսեցին քաղաքացիական ճանապարհով, օրենսգրքի ճանապարհով իրենց իրավունքները պաշտպանել, եւ հիմա մենք ունեցանք աստիճանաբար կարգավորված պրակտիկա, եւ այստեղ է ամբողջ գաղտնիքը, որ երբ որ մենք օրենքի, ես օրենքի նախագիծ առաջարկում եմ, ամենամեծ իմ քննադատներն ասում էին, այ հիշեք, մեր դատարանները ինչ վատ վիճակում են, եթե դուք բերում եք քաղաքացիական դաշտ, այս լրագրողները դրա համար էին բարկացել։ Ասում էին, այս քրեականը ընդհանրապես չի աշխատում, այ որ բերեն քաղաքացիական աշխատի, իսկ մեր դատարաններն է վատն են, մեզ կսկսեն ճնշել։ Եվ կյանքը ցույց տվեց, որ դատարանները ճիշտ է սկզբում շատ սխալներ թույլ տվեցին, նաև ես որպես մարդու իրավունքների պաշտպան, այդ օրենսդրությունը տարած համանդրական դատարան, որտեղ օրենքները հաճախ շատ լավն են լինում, իսկ դրա կիրառումը շատ վատն է լինում։ Մենք տարանք համանդրական դատարան, որ շտկենք։ Հիմա վերադառնալով այսօրվա ծանր վիրավորանքին, նախ ես ուզում եմ ասել, որ վիրավորանքն ու զրպարտությունը մի բան են, հայոյանքը լրիվ ուրիշ բան է։ Աշխարի ոչ մի քաղաքակիրթ երկրում հայոյանքը ազատ խոսքի հետ որևէ աղերս չունի։ Բայց նույնիսկ այս դեպքում ես գտնում եմ, որ հենց հիմա շատ լավն է ծանր վիրավորանքի այդ գաղափարը, օրենսդրությունը, որ պետք է այդ մի կտորը այս ամբողջ ազատ խոսքի մեջ իսկապես ավելի խիստ լինի, քրեականացվի, այնտեղ կարող է շտկումների, ձևակերպումների հարցեր կան, բայց միևնույն ժամանակ ես գտնում եմ, որ պրակտիկան, դրա կիրառումն է այսօր խնդիր, ինչպես խնդիր է ժամանակին քրեականից քաղաքացիական դաշտ բերել այն մեծ զանգվածը։ Եվ ես պրակտիկայի հետ կապված լուրջ մտահոգություններ ունեմ, եւ այստեղ է, որ ես կուզեի շարունակին խոսակցել, եթե ձեզ հետ ակտիվ կլինի։ Մտահոգություններ, ինչ է նկատում եք պրակտիկա։ Ես օրինակ այսպես հասկացա, որ որոշ դեպքերում դա կարող է կիրառվել, որոշ անձանց հետ կապված, որոշ դեպքերում դա կարող է չկիրառվել։ Շատ լավ ասացի, կամայական եւ խտրական կիրառում է այս օրենքի շատ վ
վտանգավոր է եւ ես բոլոր մեր իրավապահ մարմիններին կոչ եմ անում լինել շատ զգոն եւ լինել շատ ուշադիր, որ չլինի խտրական, որ չստացվի, որ նախարար Անդրեասյանի պաշտպանի այսօր, մենք դա բավարար չի։ Այս կոչից բացի մեզ նաեւ պետքա դատական ճիշտ պրակտիկա եւ նաեւ մեր միջազգային գործընկերների հետ մենք հիմա աշխատում ենք։ Մի կարեւոր բան կուզեք պատմեմ, օրինակ այս ծանր վիրավորանքով մեկ ինձ վիրավորել էր, ես չէի իմացել դրա մասին, դատախազությունը վերցրել էր, ուղարկել էր այդ ուսումնասիրության ոստիկանություն, ոստիկանությունը գտել էր, որ դա ծանր վիրավորանք չի, ես միայն արդեն դրանից հետո իմացել եմ դրա մասին։ Նախ շատ ինձ վատ զգացի, որտեղ ես անձամբ գտնում եմ, օրինակ ես չէի ուզենա, որ այդ կոնկրետ նույնիսկ վիրավորողի հետ կապված լիներ քրեական գործ, որովհետև հայույանք չէր, հա վիրավորանք էր, ակնհայտ, եթե ես ուզեի քաղաքացիական գործով կգնայի դատարան ու կստանայի գումար եւ այլն եւ այլն, բայց ես որպես պաշտոնյա գիտեմ, որ պետք է ավելի հանդուրժող լինեմ, պետք է ուշադրություն չդարձնեմ եւ այլն եւ այլն, բայց կա որոշակի մի հատ հատված, որ շատ կարևոր է, որ երբ որ դուք անցնում եք սրբություններին, երբ որ դուք անցնում եք մարդու երեխաներին, ընտանիքին, մայրերին, կնոջը եւ այլն, այդ սահմանը պետք է հստակ լինի եւ այստեղ է, որ նաեւ կիրառման հարց կա։ Ես շատ կուզեի, որ դատախազությունը իր պրակտիկայում ուղղակի ոչ թե ավտոմատ ուղարկի ամեն ինչը կամ շատ բաներ ոստիկանություն, այլ նաեւ հասկանանք մենք բոլորս իրար հետ այդ սահմանը ինչքան է, միայն շեմը անցողները սկսեն ուղարկել։ Այստեղ է, որ նաեւ այս օրենքի քննադատ որոշի իմաստով ճիշտ են։ Մենք պետք է այդ շեմը, միգուցե դատական նաև պրակտիկայով կամ օրենսդրական փոփոխությամբ ավելի հստակեցնենք։ Մի հարց էլ, պարոն Անդրեասյան, ներքին գործերի նախարարության մասին եմ ուզում հարցնել։ Շատ լավ։ Բոլորը սպասում են քաղ հասարակությունը հատկապես, նրանք ովքեր մտածում են, որ ներքին գործերի նախարարությունը կամ այս համակարգը հաշվետու լինելու խնդիր ունի եւ այդ հաշվետվողականությունը ինչ որ կերպ կփոխի նաեւ նրանց գործունեությունը, բնույթը, որակը, սպասում են, որ այդ նախարարությունը ստեղծվի։ Դուք մտածում եք այդպիսի նախագիծ ներկայացնելու, այդպիսի նախաձեռնության հանդես գալու մասին։ Ոչ, մենք մտածում ենք, այլև 3 օրվա իմ կեսը անցել է այդ նախարարության վերջին շտրիխները ամփոփելու վրա։ Ինչեմ նկատի, ինչեմ ասում վերջին, որովհետև մինչև նույնիսկ կլսեն կդրվի հանրային քննարկումների, մենք աշխատում ենք ներ թիմայի, նաև մեր միջազգային գործընկերների հետ եւ շատ մոտ ենք վերջին։ Այսինքն գրեթե ամբողջությամբ մենք ունենք մեր մոդել արդարադատության նախարար, ինչպես ենք տեսնում ներքին գործերի նախարարությունը, ինչ հենքի վրա, ես ուղղակի չեմ ուզում փակագծերը բացեմ, մինչև դա չներկայացվի վարչապետին, մինչև դա հավանություն չարժանանա նաև մեր կառավարության գործընկերների կողմից, որը իմ կարծիքով, եթե ամեն ինչ լավ լինի, ոչ մի այդպես ֆորս մաժոր չլինի, առաջիկա 1-2-3 շաբաթների ընթացքում դուք դրա մասին կտեղեկանաք եւ արդեն դա կգնա արագ ազգային ժողով եւ մենք պատրաստ ունենք նախագիծ որոշակի, որ վաղուց դրված էր, ուղղակի նաեւ մեր միջազգային գործընկերների հետ շատ ծանր 4-5 ամիս աշխատանք ենք տարել, որ այն եղած նախագիծը ավելի կատարելագործենք եւ իմիջայլոց լրացուցիչ ծախսեր, լրացուցիչ բեռ, լրացուցիչ պրոբլեմներ չստեղծենք այս շատ կարեւոր մարմինը ստեղծելիս։ Դուք կարծում եք դա 2022 թվականին կյանքի կկոչվի, մենք գոնե օրենսդրական, գոնե օրենքի մակարդակով։ Մենք այնքան մոտ ենք, որ որտեղ ասում են, որ 2021-ին էլ պետք է դա արված լիներ ու չարվեր։ Մենք այնքան մոտ ենք ֆինիշին, այնքան մոտ ենք ավարտին, որ ես չեմ ուզում իհարկե ժամկետներ խոստանալ, բայց նորից եմ ասում, քաղաքական հայեցակարգային եւ այլն որոշ մակարդակներում կա բարձրագույն ղեկավարության հավանությունը, մենք հիմա դետալներն ենք վերջին շտկում եւ եթե ոչինչ չխոչընդոտի, մենք նույնիսկ ամիսների մեջ կարող ենք ունենալ։ Եվ ուզում եմ վերջում անդրադառնանք նաեւ սահմանադրական բարեփոխումների փոփոխությունների խորհրդին, ընդամենը մեկ հարցով, պարոն Անդրեասյան, մենք գիտենք ինչու ենք որոշել սահմանադրական փոփոխություններ անել։ Դուք գիտեք ինչու ենք որոշել։ Մենք գիտենք, իսկ դուք ուզեք իմանալ։ Դուք գիտեք ինչու ենք մենք որոշել սահմանադրական փոփոխություններ։ Ես գիտեմ ինչու ենք մենք որոշել։ Մենք որոշել ենք, որովհետև տարիներ շարունակ բոլորը իմացել են, որ մեր սահմանադրության մեջ կա իշխանության թևերի դիսբալանս։ Մենք վաղուց գիտենք, որ մեր սահմանադրության մեջ կան որոշակի ներքին խնդիրներ։ Նաև մենք գիտենք, որ օրինակ դատական համակարգի հետ կապված կան լուրջ անելիքներ, որոնք միայն պահանջում են սահմանադրական փոփոխություններ եւ միայն փոփոխությունները ու է հնարավոր։
բայց նաև մեր հասարակությունը պետք է նախ իմանա, ինչ մենք գիտենք, համաձայնվի ամենակարևորը, եւ ոչ թե հասարակությունը հանրակրվելով նախ պետք է համաձայնվի։ Խորհուրդը այնքան ներկայացուցչական է, հիմա էլ խորհուրդը ընտրել է արդեն մասնագիտական հանձնաժողովը, որ հիմա բոլորս իրար հետ ձեր աչքի առաջ կնստենք ամենաուշ առաջիկա 1 ամսվա ընթացքում եւ կսկսենք գլուխ առ գլուխ, թեմա առ թեմա քննարկել, որպեսզի եւ մենք իմանանք ինչ արժի փոխել, եւ դուք իմանաք ինչն է պետք փոխել։ Այսինքն մենք դեռ չգիտենք ինչ արժի փոխել։ Չէ, մենք որոշ բաներ գիտենք, բայց ուզում ենք որ դուք բալանսը պետք է վերածվի, շտկվի, հա, այսինքն պետք է իշխանություն, վարչապետ, նախագահ, պարոն Անդրեասյան, վարչապետ, նախագահ, խորհրդարան, այս թվերը պետք է նախագահի լիազորություններ պետք է ավելացվեն։ Դրանք բոլորը արդեն լուծումներն են։ Կառավարման համակարգը պիտի փոխվի։ Կառավարման համակարգի հարցն էլ կդրվի հենց խորհրդի առաջիկա, կարծում եմ, նիստերի ժամանակ, կլսենք մարդկանց, քվեարկություն կլինի որոշումը։ Կլինի թե չէ։ Ես գիտեմ, ինչ եմ ես ուզում, բայց թե ինչ կորոշի խորհուրդը, դուք կտեսնեք թափանցիկ եւ դեմոկրատական process-ի մեջ։ Ասում եք, որ վարչապետը ինձ ոչինչ չի ասել սահմանադրական բարեփոխումների ելքի մասին, հա, թե ինչ պետք է լինի, ինչ են վարչապետը ինչ է ուզում, ինձ իր ուզածը ինձ չի ասել, մոտավորապես սա է ձեր ասածը։ Մենք հիմա պետք է մասնագիտական աշխատանք կատարենք, տեսնենք որը պետք է շտկել ու ըստ այդ աշխատանքի արդյունքի պետք է շարունակենք։ Այն, որ վարչապետը ինձ ցուցումներ չի տվել կոնկրետ լուծումների մասով, ես մի քանի անգամ ասել եմ, այն, որ վարչապետը բարձմիցս բարձրաձայնել է տարբեր խնդիրների մասին, համայնության բոլորս գիտենք, ես անկախ նաև ցուցումներից ունեմ իմ մասնագիտական եւ իմ մարդկային կարծիքը այդ խնդիրների մասին։ Ավելին ասեմ, դեռ ուշ չէ, constitution.shnik.moj.am-ով հենց այսօր դեռ կարող եք ուղարկել ձեր պրոբլեմները, ձեր պատկերացումները այս խնդիրների մասին, եւ դա կավելանա իմին ու մնացած այն 15 խելացի գիտնական եւ ոչ գիտնական այն մարդկանց, ովքեր զբաղվում են հիմա համանդրական բարեփոխումներով, եւ մենք միասին կնստենք ձեր աչքի առաջ, հատ-հատ կդնենք խնդիրները եւ կտանք դրանց լուծումները։ Վարչապետի գլոբալ հանձնարարականը հետեւյալն է. արեք իրավաբանական աուդիտ, մասնագիտական աուդիտ, ճշտեք քաղաքացիական հասարակության հետ, ողջ հասարակության հետ սպասումները, ակնկալիքները, ցանկությունները, տվեք դրանց լուծումները, եւ երբ որ մենք դա կտանք, արդեն կառավարությունը կհաստատի, կտանի ազգային ժողովը։ Պարոն Անդրեասյան, այս իշխանությունը սահմանադրություն փոփոխելու մի անհաջող փորձ ունեցավ, եւ հայտնի էր, որ այդ փոփոխությունը արվում էր Հրայր Թովմասյանի ընդամենը սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնից հերացնելու համար։ Ձեր կարծիքով, ձեր հավատով։ Ընդունեք թե իմ կարծիքով, հա։ Բայց ում կարծիքով, ամբողջ ժողովրդի։ Նայեք, նայեք, այնտեղ սահմանադրության հանրակրվեն տապալվեց, որովհետև սեյության չտապալվեց էլ, այլ չհասավ ավարտին, որովհետև համավարակ էր։ Հետո ազգային ժողովը, իշխանությունը փորձեց սահմանադրությունը արդեն զուտ խորհրդարանի միջոցով փոփոխել, այո, արեց, հա։ Այսինքն այնուամենայնիվ իր նպատակին հասավ Հրայր Թոմասյանից ազատվելու։ Ես ուզում եմ Հրայր Թոմասյանը միշտ այսօր սահմանական դատարանի դատավոր է, երբ որ իշխանությունները ուզում են, ես ուզում եմ հասկանալ, շատ ավելի գլոբալ են կարողանում, եթե ձեր կոնտեքստում։ Դե ամեն դեպքում նախորդ փորձը սահմանադրություն փոխել սահմանադրական դատարանի նախագահից ազատվելու համար, սա է։ Սա ձեր ընկալումն է եւ եկեք իմ լրությունը չդառնա, որ քաղաքացիները հավատան, որ դուք ճիշտ եք դրա դեպքում։ Սա ձեր եւ միգուցե պարոն Թոմասյանի ընկալում։ Այո, որ կա, ընդունենք, որ այդպես է։ Այլ երբ հիմա, երբ որ կա այս նախադեպը, դուք կարծում եք հանրությունը ունի վստահություն այս իշխանության նկատմամբ, եւ վստահում է այնքան, որ հիմա էլ պետք է վստահի ձեր կատարած սահմանադրական փոփոխությունների այս նախաձեռնությանը։ Ձեր հարցի տրամաբանական շղթա ես չհասկացա, եթե դուք ոչ ճշմարիտ հենքի վրա տալիս եք մի հարց, որ իբր մեր նպատակը դա է եղել, եւ ասում եք, հետո արդեն մի անգամից մտահանգում եք անում։ Ես հասարակությունը վստահում եմ իշխանությանը ձեր կարծիքով։ Ես կներեք, ձեր ինքնավստահությունից չունեմ, որ հասարակության անունից այդպես։ Ես հարցնում եմ ձեր կարծիքով։ Ես նոր եմ ասում, ես չեմ կարող հասարակության անունից ասել, թե հասարակությունը ինչ է անում։ Ես կարող եմ միայն ասել, որ մեր գործընթացը արվում է այսքան դժվար, խորհրդով, հանձնաժողովով, թափանցիկ, մենք նստում ենք ուղիղ եթերում, աշխատում ենք բավական դժվար է միջալոց, այս ամբողջը շատ դժվար 6 ամիս մասնակցային, քննարկելով միջազգային գործընկերներ, տեղական գործընկերներ, ինչի համար։
մենք սա անում ենք, որպեսզի հասարակությունը տեսնի, եւ եթե վստահելու է, վստահի։ Հակառակ դեպքում կարելի ուղղակի նստել ու գոռալ, որ չի վստահում կամ նստել ու ասել, որ վստահում է։ Չգիտենք, դուք չգիտեք, վստահում է թե չէ։ Ես ամեն ինչ անելու եմ, որ վստահի գործընթացին, ոչ թե ինձ կամ որևէ թիմին։ Հանդես է գալիս նման մեծ նախաձեռնությամբ, ամենամեծ ապավինությունը հանրության վերաբերմունքն է, հանրության վստահությունն է։ Հանրության վստահությունը երբեք ապրիորի չի լինում եւ երբեք ի սկզբանե մերժված չի։ Դու վաստակում ես հասարակության վստահությունը եւ է մեր գործընթացը հենց հասարակության վստահությունը վաստակելն է, ոչ թե մեր անձերով, այլ նաեւ ցույց տալով այդ գործընթացի ամբողջ պատկերը ուղիղ եթերներում։ Պարոն Անդրեասյան, փոխվել է հասարակության վերաբերմունքը իշխանության նկատմամբ վերջին 2-3 տարիների ընթացքում։ Ես սոցիոլոգ չեմ։ Չգիտեք, չեք։ Բայց կարող եմ ասել, որ ձերը փոխվել է։ Եվ իմ առանձնապես մի մեծ տարբերություն չի կրել։ Եվ մի բան էլ, դուք ԿՊ անդամ եք, կուսակցական եք։ Ես դիմել եմ ԿՊ անդամ դառնալու, բայց ահագին վաղուց ասացի, որ դիմել եք։ Ինչի՞ց է կախված։ Ես դեռ չեմ ստացել այդ հավանությունը կուսակցության։ Բայց ընթացքի մեջ է քննարկվում է։ Այսպես դաշնակցություններ, պարոն Անդրեասյան, երկար գործընթացով անդամակցություն հաստատում։ Մեզ մոտ էլ է, մեր կուսակցությունում էլ, այսինքն ես հիմա մերն եմ ասում, բայց ես դեռ չեմ դարձել կուսակցության անդամ, ենթադրում եմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընթացք է տվել իմ դիմումին, եւ ինչ որ պահի ես կստանամ պատասխան։ Շնորհակալ եմ, հուսանք դրական կլինի, պարոն Անդրեասյան։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը արտարադատության նախարար Կարեն Անդրեասյանն էր։